Բարև հեռուստադիտող բարեկամներ, մենք ուրախ ենք նոր աշխատանքային շաբաթը սկսել ձեզ հետ միասին։ Իհարկե, սեզոնային վարակների պատճառով շատերն են ձմեռային նախատոնական օրերին հիվանդ, այդ թվում եւ իմ գործընկեր Սերժոն։ Առողջություն ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր վատ առողջ են եւ շուտապույտ կազդուրում ենք մաղթում։ Իսկ դեկտեմբերը արագ տեմպերով առաջ է ընթանում, մեզ ավելի մոտեցնելով տարեվերջյան տոներին։ 1990 թվականի դեկտեմբերի 18-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունեց աշխատող միգրանտների եւ նրանց ընտանիքների իրավունքները պաշտպանող միջազգային կոնվենցիան, իսկ 10 տարի անց դեկտեմբերի 4-ին հաստատեց միգրանտների միջազգային օրը եւ որոշում կայացվեց նշել այն յուրաքանչյուր տարվա դեկտեմբերի 18-ին։ Ըստ ՄԱԿ-ի տվյալների, մոլորակի յուրաքանչյուր 35-րդ բնակիչը միգրանտ է, որն ապրում եւ աշխատում է իր երկրից դուրս։ Մենք կանդրադառնանք մեր երկրում միգրանտների կարգավիճակ ունեցող բնակչության խնդիրներին շաբաթվա ընթացքում։ Իսկ այսօր առիթ կունենանք խոսելու ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ոչնչական մշակութային արժեք սահմանելու մասին ընդունած վերջին որոշումներն ու դրանց կարևորությունը։ Երաժշտության մոգական ելևէջներով այսօր մեր եթերը կհամեմեն Վահագ Ռաշնի մեղեդային կիթառի ստեղծագործություններով, որը դիտել կարող եք ակնթարթի եթերաժամին, իսկ Թումո ստեղծարար կենտրոնի սաները յուրօրինակ երաժշտություն եւ ձայներ են փորձել ստանալ սովորական իրերից եւ իրենց ձեռքերով պատրաստած խոսափողներից։ Թե ինչ է ստացվել արդյունքում, դիտեք այսօր կրթարանի եթերաժամին։ Երիտքում իր հավատարիմ հեռուստադիտողներին ներկայացնելու է ուսանողական մի հետաքրքիր նախաձեռնության եզրափակիչ փուլը՝ ուսանող զինվոր աշակերտ ծրագրի արդյունքները կամփոփենք քիչ անց։ Սաթինե Մինասյան տաղավարում այսօր քննարկելու է մինչ բուհական կրթական համակարգի ներկայիս հնարավորություններն ու խնդիրները, մտքի ուժը գիտական հասարակական կազմակերպության նախագահ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Բաց չթողնեք հարցազրույցը մեր եթերում։ Տեսանկյան տաղավարում այսօր աշխատելու է Ինա Պետրոսյանը։ Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսարանի ներկայացուցիչ հայր Պետրոս Վարդապետ Մանուելյանը եւ Արցախի Հանրապետության Պետական Թանգարանի տնօրեն պատմաբան Մելանիա Բալայանն են այսօր քննարկման մասնակիցները։ Միացեք հետաքրքիր բանավեճի 19:10 րոպեին։ Իսկ մեր եթերը կեզրափակի տնտեսական ժամհաղորդաշարը։ Մեր տնտեսության առաջընթացին եւ հիմնախնդիրներին առնչվող կարևոր հարցերի վերլուծությամբ։ Այս պահին առաջարկում եմ դիտել Երիտքոմը մեր եթերում։ Մնացեք մեզ հետ, մենք կմիանանք քիչ հետո։ Ավարտվեց ուսանող աշակերտ զինվոր երամիասնության ուժը ծրագիրը, որը 3 ամիս առաջ մեկնարկել էր Արցախի պետական համալսարանում։ Ուսանող աշակերտ զինվոր ծրագիրը մշակվել եւ իրականացվել էր ուսանողների կողմից եւ կարելի է ասել, որ այն ամենահաջողված ծրագրերից էր։ Ծրագիրը կոչվում է ուսանող աշակերտ զինվոր միասնության ուժը եւ այն մշակվել է մեր համալսարանի ուսանողների, ինչպես նաև ուսանողների հետ տարվող աշխատանքների բաժնի աշխատողների կողմից եւ միաժամանակ բազմապրոֆիլ նպատակներ ուներ իր առջև դրված, այն է ուսանողներին, աշակերտներին եւ զինվորներին, այսինքն երիտասարդներին մեր երկրի ապագան միավորելուց բացի նաև կատարել մի շարք այլ հարակից խնդիրներ, օրինակ ուսանողներին ծանոթացնել մեր հայրենիքի ամենատարբեր ճանաչողական էքսկուրսիաներ կազմակերպելու միջոցով տեսարժան վայրերին, լինել շրջաններում, լինել զորամասերում, մշակութային ծրագրեր ներկայացնել զինվորների համար, նամակներ տանել, բաժանել զինվորների աղջիկների կողմից գրված, մեր համալսարանի ուսանող հանդիսացող ծառայող տղաներին հանդիպել, նրանց քաջալերել եւ ամենագլխավոր խնդիրը այն է, որ դպրոցներում ավակելով շրջանի խոշոր դպրոցների ավակ դասարանի աշակերտների ուսանողներին կազմակերպել եւ անցկացնել ինտելեկտուալ խաղ, բայց չթողնելով դրանով խնդիրը ավարտված, այլ շարունակականություն հաղորդել եւ անցկացնել նաեւ հանրապետական փուլ, եզրափակիչ փուլ, եւ այս ամբողջ միջոցառումը իր ծրագիրը ավելի ճիշտ նվիրել մեր արցախյան շարժման 30 ամյակին։ Տարօրինակ թող չթվա, թե ինչու սեպտեմբերին ենք մենք սկսել ծրագիր մշակել եւ իրականացնելը մի քանի ամիս առաջ, որովհետեւ այդպես էլ եղել է նաեւ նախապատմությունը, երբ Արցախ պետական համալսարանը մշտապես գաղափարակիր է եղել, նախաձեռնել է միջոցառումներ ոչ միայն ուսումնական, գիտական, կրթական, այլ նաեւ մենք գիտենք մեր ազատամարտի առաջամարտիկներից է եղել, այստեղից են սկզբնավորվել մասսայական երթերը, այստեղ են առաջին անգամ ուսանողական միություններ ստեղծվել, այստեղ են մեր ուսանողները ընդվզել
իշխանությունների կամ այականությունների դեմ։ Այստեղ մի չեմ թաքցնում, մի թաքնված գաղափար էլ կա, որ Արցախ պետական համալսարանը ևս ունեցավ խնդիրներ Արցախյան շարժման հետ կապված, նույնիսկ փակվեց, որովհետև այստեղ մեր հակառակորդները գաղափարական, ինչու միայն գաղափարական տեսնում էին, շատ մեծ վտանգ էին տեսնում, և համալսարանը փակեցին, հետո այն վերածնվեց երկու կառավարությունների, Հայաստանի և Արցախի Հանրապետության կառավարությունների որոշմամբ, համալսարանը շարունակեց գոյատևել իր մասնակցությունը բերել Արցախյան շարժմանը, լինել միշտ առաջամարտիկների շարքում, ուստի և միջոցառման շարժառիթներից մեկը և նրա ողնաշարը կազմող գաղափարը այն է, որ գիտությունը, կրթությունը, մշակույթը, ուսումը հանդիսանում են այս միասնության առանցքը, ահա թե ինչու գավաթը անվանել են կարպը ռեկտորի գավաթ, ցույց տալու համար, շեշտելու համար, որ կրթությունն ու ուսումն է լինելու մեր պայքարի գլխավոր մեկնաբանությունը։ Մասնակիցները եղել են պաշտպանության բանակի զորամասերում, մշակութային ծրագրեր իրականացրել նրանց համար, անհատական նվերներ հանձնել, կատարել հանրօգուտ աշխատանքներ։ Կարծում եմ, որ պատահական չի, որ Ղարաբաղյան շարժման 30-ամյակին նվիրված առաջին միջոցառումը տեղ ունենում Արցախի պետական համալսարանում, որովհետև 30 տարի առաջ, եթե ոչ այսօրերին, ապա 2-3 ամիս հետո հենց այդ օրերն են գալու, երբ որ Արցախի պետական համալսարանը, այդ նախկինում Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտը իր ուսանողական, իր դասախոսական պայքարով ալիքվեց ու դուրս եկավ հրապարակ և շարժումը դարձավ համաժողովրդական։ Եվ այնպես ինչպես 30 տարի առաջ էր, այսօր էր Արցախի պետական համալսարանը ցույց է տալիս, որ ամենաառաջին արձագանքողն է մեր երկրում կատարվող, սպասվող իրադարձությունների։ Ժամանակի ընթացքում այնպիսի մտայնություն է ձևավորվել, թե բուհը համալսարանը կարող է միայն ակադեմիական գիտելիք տալ, միայն ուսում և գիտելիքներ, իսկ կյանքը կամ աշխատանքային գործունեությունը նրանք փորձը կբերի։ Ես այլ կարծիքի եմ և փորձում եմ այս գաղափարը ամրապնդել նաև մեր իմ գործընկերների և մյուս մեր անձան շրջանում, դա այն է, որ համալսարանը վերջիվերջո պետք է կարողանան նաև թողարկել մասնագետ, ով պատրաստ է կյանքին, ով ոչ միայն գիտի, այլ նաև կարողանում է։ Իսկ կարողանալ կարելի է միայն գործնեության մեջ, միայն այդ գիտելիքը կիրառելով։ Երբ մենք գնում ենք շրջաններ, երբ մենք դպրոցներում ենք աշխատում երեխաների հետ, երբ նրանց հետ երգում պարում ենք, երբ նրանց հետ կատարում ենք այլ գործնեության ձևեր, տեսակներ, ապա մենք ցուցադրում ենք մեր գիտելիքները, մեր կարողությունները և շփողական հնարավորություններ ենք ստանում։ Այսպիսով համալսարանական կրթությունը դառնում է զարգացման մակարդակ, աստիճան, և ոչ միայն զուտ գիտելիք, որը իմ գլխում է և երբևիցե չի կիրառվելու։ Այս առումով մեր երիտասարդները շահավետ դիրքում են, իսկ ինչ վերաբերում է համեմատությանը մեր ավագ սերնդի հետ, այո, զուգահեռներ պետք է տանել, որովհետև հայրենասիրության գաղափարը, որ եղել է մեր ավագ ընկերների առաջնորդող միտքը, այսօր փոխանցվել է երիտասարդ սերնդին, ես չէ, որ դա տեսնում և նկատում եմ, և ոչ վաղուցյա դեպքերը դա ապացուցեցին, որ երիտասարդներին պարզապես պետք է բեմահարթակ տրամադրել, հնարավորություն տալ, որ նրանք դրսևորեն իրենց կարողությունները։ Սա է երևի գլխավոր ամփոփիչ գաղափարը։ Ուսանողական այս կարևոր մեր երկրի մայր բուհում ամենակարևորը պետք է լինի, մենք պետք է կարողանանք մեր ուսանողությանը աշակերտներին և գալիք ուսանողներին փոխանցել գիտելիք, կարողություն, ունակություն, որովհետև եթե դու զինված չես այս բոլոր հնարավորություններով, ռեսուրսներով, շատ դժվար է քո երկրի ազատության ու անկախության համար պայքարին նվիրվել անմնացոր։ Դու պիտի հասկանաս, որ սա պայքար է մեր գոյության համար, որ սա մեր նախնիներից եկող այս պատմության շարունակությունն է։ Եվ եթե այս ամենը մենք մեր մեջ չենք կրում, շատ դժվար է լինելու նաև շարունակել այն ազատության դրոշ առաջ տանել, ինչ որ այսօր կատարում է մեր երկրում։ Մտահղացումը փայլուն է, ես կարծում եմ, որ երևի շատ դժվար է ուրիշ կերպ պատկերացնել, ինչպես կարելի է մեր երիտասարդներին փոխանցել մեր ազատականության, մեր համաժողովրդական շարժման գաղափարները, եթե ոչ ինտելեկտուալ խաղի միջոցով,
որի մեջ կարծում եմ ոչ միայն այդպես համընդհանուր հարցեր կլինեն, այլ հենց մեր Ղարաբաղյան շարժմանը նվիրված տարբեր հարցեր ու հարցադրումներ։ Եվ ես կարծում եմ, որ այս աշխարհագրությունն էլ, որ ապահովել է ամբողջ հանրապետության տարածքը մեր բոլոր շրջանները ներառելով այս նաև մրցույթում, ցույց է տալիս, որ մեր երկիրը իր բոլոր թևերով, հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք, ներառված է մեր համապետական միջոցառումներին։ Եզրափակիչ փուլը, որը ռեկտորի գավաթ խորագիր ներկրում տեղի ունեցավ Արցախի պետական համալսարանում ինտելեկտուալ խաղի տեսքով, որին մասնակցում էին թիմեր Արցախի շրջաններից, ինչպես նաև պաշտպանության բանակի թիմը։ Քանի որ այսօրվա հանդիպումը ինտելեկտուալ խաղի շրջանակներում է, ես ուզում եմ կոչ անել բոլորին, որպեսզի շատ գիրք կարդան, զինեն իրենց գիտելիքով, որպեսզի այսօր հանկարծ որևէ մեկը գլուխը չկախի ու չհամաչի ինչ որ բան, կարևոր բան չիմանալու պատճառով։ Դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ մենք հաղթել ենք միայն այն ժամանակ, երբ որ եղել ենք միասնական։ Այսօրվա երիտասարդներին, որ մենք հիմա տեսնում ենք այստեղ, այս միջանցքում, այս դահլիճում, գիտելիքի ձգտելու իրենց կորովը մեզ ոգեշնչում է նոր հաղթանակների։ Այդպես պատերազմ հիշում եք մեր պատմությունից, որ մենք թշնամուց գերակշռենք ուժով, քանակով, ոչ, իհարկե մենք միշտ հաղթանակած ենք դուրս եկել մեր խելացիության, մենք ունեցել ենք օցի խորամտություն եւ աղավնու պարզություն, այդտեղ է մեր ուժը։ Շատ կարեւոր է, որ այսպիսի միջոցառումներ հաճախ լինեն, որովհետեւ ինչպես զինվորը կարիք ունի հասարակության մեջ երևալու, այդպես էլ հասարակությունում կարիք ունեն, որ իրենց մեջ լինի զինվորի նման ուժեղ անձնավորությունը։ Արցախյան պատերազմը վերջացավ, գնալով աճեց մի վեճ, որը այսպիսինն էր. այսօրվա երիտասարդությունը եւ նախորդ երիտասարդությունը։ Ես քառորիա պատերազմը դրա վառ օրինակն էր, որ այսօրվա երիտասարդությունը ոչ մի մանով չի զիջում նախորդ երիտասարդ, նախորդ սերնդին, ու նույն հաղթանակը, որը կերտել են մեր նախնիները, նույնիսկ ավարայրում ու սարդարապատում, այսօր պատրաստ ենք եւս կերտելու, ոչ մի բանով չի զիջում, նույն երակներում նույն արյունն է հոսում։ Ինչպես եւ նախատեսվել էր, առաջին տեղը զբաղեցրած թիմը պարգևատրվեց ռեկտորի գավաթով, մյուս թիմերը պարգևատրվեցին տարբեր մրցանակներով։ Այո, մեր ծրագիրը կրում է ուսանող աշակերտ զինվոր միասնության ուժը, և առանց զինվորի այդ խիզախության, զինվորի ուժի հնարավոր չէ այս խաղը իրականացնել, նրանք են հենց հիմքը և նրանք միշտ հաղթող են։ Ընդհանուր խաղի նշեմ, որ բարձր ակտիվություն են ցուցաբերել բոլոր շրջանները, բոլոր շրջաններում չենք ակնկալում այդպիսի բարձր ակտիվություն, բոլոր շրջաններում շատ բարձր միավորներ են վաստակել։ Իհարկե եզրափակիչ խաղը մի քիչ ավելի դժվար էր, կազմված թե հարցաշարը, թե շարժման վերաբերյալ հարցերը և թե ընդհանուր ինտելեկտուալ հարցերը, սակայն թիմերը պատվով դուրս եկան և կարող ենք ասել, որ ընդհանուր եզրափակիչ փուլում հաղթող է ճանաչվել Ասկերանի Էդմոն Մարսեղյանի անվան միջնակարգ դպրոցի Ռեստարտ թիմը, երկրորդ տեղում Ստեփան Կետիկ 11-րդ ավագ դպրոցի Brainstorm թիմն էր, որը նույնպես շատ ակտիվ էր խաղում եւ նրանց տարբերությունը շատ չնչին էր, հավասար պայքար էր ամբողջ խաղի ընթացքում ընթանում։ Իսկ երրորդ տեղը զբաղեցրել է Շուշիի Դանիել Ղազարյանի անվան երաժշտական մասնագիտացված դպրոցը։ Ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել այս հետաքրքիր եւ բազմաբովանդակ միջոցառման համար։ Նիվ ակնկալեմ, որ այս կապը դպրոց գող և բանակ կապը պետք է մենք անընդհատ զարգացնենք, անընդհատ բարելավենք, նոր կաղապարներ, նոր մտահղացումների և սպասում է լուսանողությունից, ինչու՞ չէ նաև դպրոցի բանակից, իսկապես նման միջոցառումները պետք է լինեն ոչ միայն դաստիարակչական, ուսուցողական, այլև պետք է միավորել մեր հասարակության բոլոր շերտերին։ Ծրագրի մասնակիցները Արցախի դրոշը պարզած երթով շարժվեցին դեպի վերածննդի հրապարակ, որտեղ էլ իրենց սպասող զինվորների ձեռքից առան աղավնիները, այն է խաղաղությունը, և բաց թողեցին դեպի երկինք, այն է ազատություն պարգևեցին նրանց։ Դա հենց այն ազատությունն է, որ պարգևել է մեզ մեր հզոր բանակը։
Բարեկամներ, մենք շարունակում ենք ծրագիրը և հիշեցնենք թեման։ Դեռ մեկ շաբաթ առաջ ամբողջ համացանցը ողողված էր տարբեր տեղեկատվությամբ, որ հայկական Քոչարի ավանդական խմբային պարը ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում, այս մասին հաղորդվում էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի Թվիտերյան պաշտոնական էջում։ Իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական ժառանգության ցանկում է հայտնվել նաև տոլմա ճաշատեսակի պատրաստման և տարածման ավանդույթը, որը սակայն ճանաչվել է ադրբեջանական։ Որքանով է սա կարևոր մեզ համար, ինչ է նշանակում և ինչ անելիքներ ունենք մենք այս ոլորտում, այս և այլ հարցեր այսօր որոշել են քննարկել Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր ազգագրագետ Լեռնիկ Հովանեսյանի հետ, ու մեծ սիրով ողջունում եմ այս պահին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ի սկզբանե որոշել ենք շատ չծավալվել, մենք էլ այդ թեմային, այսպես ասած, ալիք չբարձրացնենք, այդուհանդերձ դեռ շարունակվում են քննարկումներ, մեղադրանքներ, պարզապես պարզաբանումներ մտցնելու համար, ինչքանով է մեզ համար ընդհանրապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումը կարևոր, և ինչու մենք հենց որոշում ընդունելուց հետո ենք իմանում այդ մասին, և ոչ մինչ այդ գործընթացների։ Ընդհանրապես ՅՈՒՆԵՍԿՕ-ն մի կազմակերպություն է, որ ազգերի միավորելու քաղաքականություն, առաքելություն ունի։ Այդուհանդերձ տեսնում ենք, որ երբեմն նույնիսկ մշակույթի մեջ է քաղաքականություն մտցնում և ազգերն ավելի հեռացնում միմյանցից։ Մեկնաբանեք ընդդեմ։ Ասում ձեզ, որ ընդհանրապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործունեությունը այս վերջի տարիներին, համենայն դեպս, երբ դեռ մենք զբաղեցնում էինք մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարի տեղակալի պաշտոնը և զբաղվում էինք ոչ նյութական մշակութային ժառանգության խնդիրներով, ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումների մեջ ես նկատեցի տարօրինակություն, և ՅՈՒՆԵՍԿՕ-ն, որը հրճակում էր, որ ինքը պետք է միավորի բոլոր ժողովրդների մշակույթները և այն ընդհանրությունները, որը կա ժողովրդի մեջ, այդ համահարթեցման գործընթացն ինչքանով պետք է, այո, ինքը պետք է համահարթեցման գործընթացների նպաստ բերի, սակայն ցավոք սրտի որոշումներում կան լրիվ դրա հակառակը։ Դա վառ օրինակն է կոնկրետ այն ոչ նյութական մշակութային ժառանգության որոշումները, որը կատարվեց ՅՈՒՆԵՍԿՕ-ին կապված Ադրբեջանի ներկայացրած հայտերի, Վրաստանի ներկայացրած հայտերի հետ, որը ոչ միայն վերաբերում էր մեզ, այլ օրինակ ասենք 2014 թվականին եղավ հայտ, Ադրբեջանը ներկայացրեց Պոլոխաղը, այդ մականավորը դա պարսկական արքունիքի հայտնի խաղերից էր և մերձավոր արևելյան, հատկապես Պարսկաստանում բավականին տարածված էր և շահական արքունիքի այդ սիրելի խաղատեսակներից մեկն էր, վերցրեցին և Ադրբեջանը, ճիշտ է, էլի բողոքներ, էլի այսպես, ուրեմն հատկապես պարսկական իրանական կայք մամուլը դրա մասին բավականին երկար ուշադրություն դարձրեց։ Այսինքն այսօր ցավոք սրտի ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումներում ճիշտ է իրենք հայտարարում են, որ ապա քաղաքականը եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ այդ քաղաքականությունը առկա է եւ նաեւ առկա է ցավոք սրտի այն կոռուպցիոն սխեմաները, որը Ադրբեջանը գործի է դնում տարբեր եվրոպական կառույցներ կաշառելու, տարբեր լվացքատուն, ագրամունտի գործի եւ այլն, այսինքն սա այդ քաղաքականության շարունակությունն է։ Քաղաքական սկանդալների այսպես ասաց։ Այո, և ցավոք սրտի նորից եմ կրկնում, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն մտել է այդ ամենի մեջ, և դա դեռևս ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Բուլղարուհի այդ, ուրեմն Բիտկովայի այդ ուրեմն Բուտովայի այդ քաղաքականություններ, որը բավականին սերտ նաև հարաբերություններ ուներ հարևան հանրապետության նախագահի ընտանիքի հետ։ Կարող ենք ենթադրել, որ սա հիմնականում այն երկրների մենաշնորն է, այսպես ասած, անդադ հայտ ներկայացնել, ապացուցել ինչ-որ բան, ովքեր ունեն իսկապես դրա այդ բարդույթը, այսպես ասած, վերահաստատվել իրենց գոյությունը այլ երկրների կողքին, ովքեր իսկապես ունեն պատմություն, ովքեր իսկապես ունեն դարերի ընթացքում ստեղծած մշակույթ, բայց այսքան տարի չեն զբաղվել պարզապես հայտ ներկայացնել, որ հաստատեն կամ վերահաստատեն իրենց այս կամ այն մշակութային արժեքը, բայց փաստորեն սա սերունդների համար հետագայում կլինի փաստաթուղթ։ Ասեմ, որ ընդհանուր առմամբ յուրացման քաղաքականությունը հարևան հանրապետությունում դեռ նոր չի սկսվել, դա սկսվել է դեռևս 1920-30-ական թվականներից, այսինքն երբ որ ստեղծվեց
սկզբում Ադրբեջանի 18 թվականին Ադրբեջանի դեմոկրատական հանրապետություն, հենց ինքը պետության անվանումը հենց սկսվեց յուրացումից։ Այսինքն, երբ կա 1918 թվականի օրինակ Իրանի այն ժամանակվա Պարսկաստանի արտգործնախարարության բողոքի նոտան Թուրքիային, քանի որ Նուրի Փաշայի զորքերն եւ Իրանը թուրքերն էին ստեղծում այդ պետությունը, որ իր հյուսիսային նահանգների անվանումը վերցրել եւ դրվել է այդ նոր պետական կազմավորման անվանման մեջ, սկսած իր անվանումից, դուրս եկած իր էթնո անվանումից եւ ամբողջ մշակութային շերտեր, որ այդ հյուրացման գործընթացը շարունակվեց, եւ փաստորեն դա նույն քաղաքականությունն է, որը էլ ավելի ուրեմն տարբեր ձևերի մեթոդների արժանացրել, այն ժամանակ կաշառում էին Մոսկվային, հիմա կաշառում են եվրոպացիներին, ցավոք սրտի եւ համաշխարհային, այսինքն այդ կազմակերպություններում իրենք կարողանում են այդպիսի քայլեր անել, բայց ասեմ ձեզ, որ ի վերջո ՅՈՒՆԵՍԿՕ-ի այդ հայտերը ցավոք սրտի, եթե նայում ենք այդ հայտ ներկայացնելու սկզբունքը, ասեմ նաև, որ Ադրբեջանը այդ հայտը ներկայացրել դեռևս 2015-ին, բայց չգիտես ինչու ընդունելուց հետո է ամեն ինչը սկսվել, 2015-ին է ներկայացրել, որպեսզի, որովհետև ՅՈՒՆԵՍԿՕ-ի ընթացակարգը այդպես է, եւ հետո այդ ընթացակարգում տեղեն գտնում նաև հակահայտեր կամ հակապաստարկներ, մենք հնարավորություն ունեինք այս ժամանակահատվածում որոշակի հակապաստարկներ ներկայացնելու, որոշակի աշխատանքներ պետք է կատարվեին այդ որոշում կայացում հետ, ցավոք սրտի ՅՈՒՆԵՍԿՕ-ն հետկանչման կամ չգիտեմ այդ փաստերը ստուգելու մեխանիզմներ չունի, այսինքն նույն տոլմայի պարագայում Հայաստանի ներկայացուցիչը, որ ելույթ ունեցավ արտաքին գործերի նախարարության պաշտոնյան Վահրամ Կաժանը, երբ ելույթ ունեցավ, այնտեղ մի քանի հակափաստարկներ բերեց, բայց ցավոք սրտի նույնպես եմ կրկնում, մեխանիզմը չկա, որպեսզի հետկանչման կամ չգիտեմ այդ ուրեմն այդ փաստերը ստուգելու, որովհետև երբ որ փաստերը այդ սկզբունքները ներկայացրել է տոլմայի տարածման և օգտագործման ավանդույթը Ադրբեջանում, իրենք ներկայացրել են 5 կետեր, այդ թվում նաև տարածումը և այնտեղ տարածումը և դասընթացները, դա պարտադիր պայման է այդ սկզբունքների մեջ, և Ադրբեջանը այնտեղ նշել էր, որ ինքը այդ դասընթացները անցկացրել Շուշիում, Բերձորում, Քարավաճառում և այլն, և այդտեղ արդեն Հայաստանի ներկայացուցիչը այո ներկայացրել են, ինչպես այս տարածքում իրենք ընտրություններ են կազմակերպում, այդ նույն ձևով էլ իրենք ներկայացրել են, այո, մշակույթ են տարածում, և Վահրամ Կաժյանի ելույթում նշեց, որ ձեր նախագահը ՄԱԿ-ի բարձրադիր ամբիոնից հայտարարեց, որ այդ տարածքների վրա փաստացի իշխանություն չունեք, այդ դեպքում ինչպես եք դուք այնտեղ դասընթացներ կազմակերպում, և Ադրբեջանի ներկայացուցիչը նորից ձայն խնդրեց և ասեց, թե ինքը ծագումով Արցախից է, իր պապերի գերեզմանը այնտեղ և իրեն չեն թողնում, և այլ, այսինքն իրենց հին երկը էլի սկսեցին, այո, երկել, և բայց նորից եմ կրկնում, ցավոք սրտի ՅՈՒՆԵՍԿՕ-ի այդ ամբողջ այդ հայտի ներկայացման ձևը, և այլ, ինքը բավականին լուրջ վերափոխման կարիք ունի, որովհետև այդ խնդիրները քանի գնում, քանի ավելանում են, դա ոչ միայն վերաբերվում է մեր տարածաշրջանին, այլ ընդհանուր, ասենք, օրինակ բալկանյան երկրների հետ կապված այդպիսի խնդիրներ կան, այդպիսի խնդիրներ կան ասիական երկրներում, և այլն, այսինքն սա ընդհանուր վերափոխման կարիք ունի, այդ ոչ նյութական ժառանգությունը, մշակութային ժառանգության հետ կապված այդ հիմնախնդիրները, որովհետև ի վերջո տոլման չպետք է նայեն որպես, ասենք, խոհարարական ինչ-որ, ասա, հա, հասկանալի է, բայց դա նաև ուտեստը ընդհանրապես ոչ նյութական մշակութային տվյալ դեպքում տվյալ ժողովրդի ոչ նյութական մշակութային ժառանգության բաղադրատարերից ամենակարևորագույն տարերից մեկն է, որը ավանդույթի ուժով գալիս է դարերի վեր, և ՅՈՒՆԵՍԿՕ-ն անդրադաշ չի կատարում, և ընդհանրապես իրեն չի հետաքրքրում ի վերջո այդ ուտեստի ծագումը, պատմականությունը, այսինքն զուրկ է այդ ամեն ինչը պատմականությունից, եթե այսինքն ոնց կարող է, ասենք, քոչվորական տնտեսաձև ունեցող ժողովուրդը կամ ցեղամիավորումը ունենալ գութանային երկրագործություն ունեցող տնտեսամշակութային և այգեգործությամբ զբաղվող ժողովուրդներին յուրահատուկ ուտեստ, այսինքն հարցեր, որը պետք է հենց այն սկզբից դրվեր, բայց նրանք ընդհանրապես այլ անդրադաշ չեն կատարում, և իրենց այդ 5 սկզբունքների մեջ
պատմականությունը եւ ցակումը եւ նրա տարածումը տեղ չի գտել։ Եվ մեր հարևանները դրանից օգտվել են, իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հրապարակել է, որ դոլմաբարը մեկնաբանվում է իբր առաջացել է թուրքերեն դոլդուրմաբարից, որ թարգմանաբար նշանակում է լցոնված, այսինքն այն ինչ ներկայացվել է ընդունում է հալած յուղի պես։ Բոլորս, այսինքն դա շատ վաղուց է, տոլման կապված է խաղողի թփի հետ նախ եւ առաջ, որովհետեւ ի վերջո հայկական լեռնաշխարհում կաղամբը հայտնի է, ամենաբարձր մատենագրության մեջ հայտնի է 5-րդ դարից։ Իսկ մինչ այդ մեր նախնիները տոլմա պատրաստելու, այսինքն ունեցել են համապատասխան իրենք ավանդույթ եւ դրա հետ կապված նաեւ տոլմայի տարբեր տարատեսակները, այդ թվում նաեւ շատ հայտնի Պասունց տոլմա եւ Պաս օրերին, այսինքն եկեղեցին սահմանել է եւ նույնիսկ մեր ժողովուրդը կարողացել է այդ օրերի համար հատուկ ուտեստներ ստեղծել եւ տոլմայի մի տարատեսակն էլ դա է եւ նույնիսկ երբ կայքեջում նայում, ասում եմ, լավ, տոլման յուրացրեցին Պասունց տոլման, այսինքն սա մեր ժողովրդի մեր ավանդույթն է, որը մեր ձեռքից որևէ մեկը չի կարող խլել, ասեմ նաև, որ տոլման ուդլի բարի տոլի, որը նշանակում է խաղողի թուփ տերև, եւ տոլման չեն լցոնում, այլ փաթաթում են, այսինքն դրա հետ է կապված, այսինքն սա շատ, ասենք, բոլոր ազգագրագետների, ամեն դեպս ազգագրական ազգագրագետների շրջանում, մեր ուսումնասիրողների շրջանում դա այդ ուրեմն բացատրությունը կա, եւ մեր գիտական գրականության մեջ դա ամենատարածված, այսպես ասենք, տեսակետն է, բայց կան նաև ուրիշ տեսակետներ իհարկե, որը համենայն դեպս բխեցվում է մեկը մյուսից, ասենք իրար չեն հակասում, եւ օրինակ վրացիները գիտեն, ասենք, որ տոլման հայկական է, ասենք նրանք երբեք դա չեն դնում, ինչ որ չնայած վրացիներն էլ չեն ունեն համապատասխան հավակնություններ մեր մշակույթի պատմամշակութային ժառանգության եւ այլն, բայց նույնիսկ վրացիների տեսակետը շատ ավելի այո, հանդուրժողական, եւ նրանք ասում են, այո, տոլման հայկական է, եւ իրանք երբեք չեն ասում դա։ Ինչպես լավաշան ողջ աշխարհում հայկական։ Եվ միակ, ասենք, նույնը խաչքարը, երբ մեր Հայաստանի Հանրապետություն ներկայացրել է Ադրբեջանը, ամենա բողոքած պարզապես հաստատվեց հայկական, որովհետեւ Ադրբեջանը չկարողացավ ներկայացնել, թե ի վերջո այդ կրողները այսօր այդ խաչքարային մշակույթի ովքեր են։ Չնայած իրենք ասում են էլի բան, բայց պատմական, ասենք, իրանք էլի իրենց հին երկը, չգիտեմ, Խաչդաշ, Եվան, ինչպես դոլմայի պարագայում իրենք են նույն ձևի, բայց այստեղ գնա գրողները ովքեր են։ Այսօր այդ մշակույթի գրողներ կան արդյոք Ադրբեջանի Հանրապետության տարածքում։ Փաստորեն մենք ինչքան էլ որ թերահավատորեն մոտենանք այս փաստին, կարևորը այն, ինչպես դուք նշեցիք, այս սկզբունքը, գրողների սկզբունքը լավ հաշվի առնել եւ գոնե մեր հաջորդ ծերուններին ապահովագրել նման իրավիճակներից։ Այ այսօր ինչ պետք է արվի, որպեսզի այդ նույն գրողները մեզանում շատանան, այդ նույն massայականացման խնդիրը անպայման իրականացվի, որովհետեւ իսկապես եթե նույնիսկ չընդունենք, բայց այն պետք է տարածել, այն պետք է massայականացնել, այն պետք է ավելի դյուրին մաչերի դարձնել տեղեկատվություն և բոլորիս արժեքը դարձնել։ Այդ ուղղությամբ հաստորեն մենք անելիքներ ունենք։ Իհարկե, եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի մեր ինքնության բնորոշ այդ առանձնահատկությունները պահպանել, զարգացնել, մեր ավանդույթները տարածել։ Այդպես միայն կարող ենք ի վերջո ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումներով չէ, որ մենք պետք է շարժվենք։ Մենք պետք է շարժվենք մեր այն հարուստ պատմամշակութային ժառանգության հենքի վրա ստեղծված այս ամբողջ թե ոչ նյութակամշակութային ժառանգությունը, թե նյութակամշակութային ժառանգությունը պահպանելով, զարգացնելով եւ հանրահռչակելով, ի վերջո համաշխարհային հանրությանը ապացուցելու, որ այս երկիրը ունի այն ամուր պատմամշակութային շերտը, որը պահպանել եւ այսօր էլ հարատեվում է հայ ժողովուրդը։ Սա է հիմնականը, այսինքն մենք չպետք է շարժվենք այս կամ այն միջազգային կազմակերպության որոշումներով։ Մենք ունենք այդ ամենը եւ մենք պետք է զարգացնենք հանրահարչակը։ Այս խնդիրը այստեղ պետք է շատ ավելի մեծ ուշադրություն դարձնենք, քան ասենք, չգիտեմ, փաստաթղթեր հավաքել, ներկայացնել, չգիտեմ, կամ այսպես բուրըն արձագանքել, ինչ որ միջազգային մի կազմակերպության
թեկուզև հեղինակավոր կազմակերպության որոշումներին, որը նորից եմ կրկնում, երբ հաղորդման սկզբում ասացի, այս վերջի տարիներին իր բավականին հակասական որոշումներով այսպես տարբեր հանրությունների, էթնիկ հանրությունների, տարբեր ժողովրդների և պետությունների միջև ստեղծում է ոչ մեղմ ասած ոչ բարենպաստ մթնոլորտ։ Ուզում եմ նաև հաշվի առնելով մշակութային մեր երկու հարթակների, Հայաստանի Հանրապետության և մեր Հանրապետության միասնական լինելը, նաև այս առումով ասել, որքանով է ակտիվ Արցախը նույն մեր ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացման հարցում, և արդյոք մենք ևս Արցախում ունենք ֆենոմեն, որը պետք է ներկայացվի, պետք է համենայն դեպս մասսայականացվի, աշխատանքներ տարվի, ինչու՞ չէ նաև հաստատղթեր ներկայացվի այն ճանաչելու հայկական։ Ոչ ընդհակա մշակութային ժառանգության հետ կապված, ասեմ, որ դեռևս 2010 թվականից օրենսդրական և ենթաօրենսդրական բազմաթիվ ակտեր են ընդունվել ոչ ընդհակա մշակութային ժառանգության մասին օրենքը, մշակութային տարածքների մասին կառավարության համապատասխան որոշումը, հազվադեպ, այսինքն հազվագյուտ, որ բանը հատուկ պահպանության տակ գտնվող մշակութային, ոչ ընդհակա մշակութային ժառանգության այդ ուրեմն արժեքների շարքն է ներկայացվել և հաստատվել կառավարության որոշումը, այսինքն բոլոր օրենսդրական և գրեթե բոլոր, այսպես ասենք, գրեթե բոլոր օրենսդրական և ենթաօրենսդրական ակտերը կան, որպեսզի ամեն ձևով ապահովի և զարգացում ապրի մեր ոչ նյութական մշակութային ժառանգությունը, այսինքն Արցախը դեռևս 2010 թվականից այդ գործընթացի մեջ է, իսկ ինչ վերաբերում է հայտերն տալու ՅՈՒՆԵՍԿՕ-ն, ճիշտ ասած ես այդ գործընթացին մի քիչ թերահավատորեն եմ վերաբերվում և ավելի լավ է մենք մեր այդ ներուժը, որ պետք է փաստաթղթեր պատրաստելուն օգտագործենք մեկ այլ տեղ, որը կզարգացնի մեր մշակույթը և վեր կհանի այն գրեթե մոռացված մեր ոչ ընդհակական մշակութային ժառանգության էջերը։ Այսինքն նախաձեռնողական լինենք ավելի շատ այլ ոլորտներում, քան պարզապես փաստաթղթեր ներկայացնելու։ Պետք է, նորից եմ կրկնում, պետք է այս ամենը մեր ինքնության հարատևման համար սկսել, ուրեմն աշխատել և զարգացնել այդ ամենը, որպեսզի նաև կարողանանք մի բան ունենալու փոխանցելու սերունդներ, իսկ մեր պապերը շատ մեծ հարուստ ժառանգություն են թողել և այդ ժառանգությունը մենք պետք է զարգացնենք և փոխանցենք մյուս սերունդներին։ Մասսայականացնելու փաստաթղթը քարոզելու հարցում մենք քարոզչություն, մասսայականություն, ավանդույթների, սովորույթների վերհանում, համապատասխան գիտական գրականության ստեղծում և այդ ամենի հանրահռչակում, սա բոլորը իրար հետ փոխկապացված գործընթացներ են, որի բարեհաջող շարունակականության դեպքում այլևս այդ ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումները մեզ համար այսպես բուրըն արձագանք չեն ունենա մեր հանրության շրջանում։ Շնորհակալություն ձեզ, պարոն Հովհաննիսյան, հետաքրքիր հարցազրույցի համար, պարզապես այսպես ասած ամանորն է մոտենում, արդեն շեմին ենք տարեվերջյան, ինչ անենք, որպեսզի անպայման այդ նույն ավանդականը ներթափանցի ոչ միայն մեր այսպես ասած մտածողություն, գիտակցություն, այլ նաև կենցաղ, կարծում եմ ինչքան կենցաղային մակարդակի վրա դա լինի, այնքան տարածումը ավելի հեշտ կլինի ժառանգաբար փոխանցում և մերը կդարձնենք, այդ առումով այդ դուք ինքներդ փորձանում եք, որպեսզի ձեր ընտանիքում դա միշտ ներթափանցի և պահպանվի։ Նոր տարին փառկացու այն մեր սիրելի տոներից մեկն էր, որը ճիշտ է խորհրդային ժամանական շրջանում որոշակի վերափոխման է ենթարկվել, բայց այդ ավանդույթից ի տարբերություն մյուս տոների, որը խորհրդային միության ժամանակա շրջանում կրոնական անմանելով մղվել են երկրորդ պլան, բայց նոր տարին հայերը կարողացել են միշտ ավանդական ինչպես նշում էին, այնպես այդ բաղադրատարերը պահպանել և այսօր ճիշտ է, նորից եմ կրկնում, որոշակի փոփոխություններ կան և որպես ուրախության տոն մեր ժողովրդի մեջ դա նստած է և որոշակիորեն, որ մի քիչ ավանդականություն հաղորդենք, մեր կարծիքով շատ ավելի լավ կլինի և սա այն հազվագյուտ տոներից մեկն է, որ քիչ գործ կա անելու, պարզապես որոշակի ավանդականություն ենք հաղորդում և թե չէ տարածվածության տեսակետից ինքը
մեր ժողովի համար ամենասիրելի տոնն է եւ այստեղ որևէ խնդիր չկա։ Դե շնորհակալություն։ Դե ինչ բարեկամներ, դուք էլ նկատել եք, որ արդեն տաղավարը եւս տոնական տեսք է ստանում, դրա համար մենք շնորհակալություն ենք հայտնում համագործակցության համար Caprice Wedding խանութ սրահին մեզ հետ տոնական այս օրերին համագործակցելու համար։ Շնորհակալություն, որ հետևում եք, հետևեք Արցախի հանրայինի եթերին։